Շատ անհանգիստ եմ Հայաստանի համար, Հայաստանի ճակատագրի։ Չգիտեմ, ինձ թվում ա դեպի կործանում ա գնում։ Մարդիկ հայ բառից ոնց որ խուսափեն, հայկականից, չգիտեմ, որովհետև նայելով այն անցակետերը, որ տրամադրվելու էր թշնամուն, մեր ամենակարևոր մարտավարական ոնց որ ճանապարհները լինեն, որոնք ինձ թվում ա շատ մեծ խնդիրներ կառաջացնեն մեր երկրի համար, մեր սովորական քաղաքացու, գյուղացու, եւ անորոշությունը, երբ չգիտենք ինչ է սպասվում, ոչ ոք մեզ չի հայտնում, թե էլ մենք ինչեր ենք, պարտությունից հետո պատրաստվում կատարելու, հանձնելու, վտանգ կա, որովհետև մարդկային անտարբերությունը Հայաստանում շատ խորացել է, բոլորը միայն իրենց մաշկի մասին էլ չեն մտածում, որովհետև ոնց որ մոռացել են թուրքը ով է, ադրբեջանցին ով է։ Ինձ մեծ մտահոգություն է պատճառում, երբ մարդիկ մոռացել են մեր զոհերի մասին, մոռացել են ովքեր են այդ զոհերը։ Չգիտեմ, ամբողջ մտահոգություն է, մարդկային անտարբերությունը կարող է տանել կործանման պարզապես։ Ես չգիտեմ, իմ պապիկը սովետի ժամանակ սպանել է ադրբեջանցին գյուղում, ջուր անելուց 50 քանի թվին, որ սովետ էր, որ մարդիկ իրար հետ հնագվում էին։ Ես չեմ կարող մոռանալ, նաև պատմած իմ պապիկը, տատիկը պատմել է, որ պապիկիս հայրիկին էլ էլի ավարը իր ձեռքով չարչարվածը քողացել են, ու ինքը հազիվ է փախել ադրբեջանցիների ձեռքից։ Մեր ընտանիքը ամբողջությամբ իր մաշկի վրա է դա զգացել։ Չհաշված ես չեմ կարող մոռանալ նաև 44 օրվա պատերազմի այդ արհավիրքը, գիշերների չքնելը, ու հիմա ժողովրդին երբ ասում են համեցեք, ժողովուրդն է ասում համեցեք ադրբեջանցում, ես դա չեմ պատկերացնում։ Ես ժողովրդի միամտությունը, թե վախը, դա լավ բանի չի բերի, չգիտեմ, ինքնապաշտպանությունը իրենց մոտ ուրիշ ձև է, վախենալով, որ թող գան, ոչինչ, բայց դա ինձ թվում է ավելի մեծ կոտորածի կբերի։ Այսքան մենք խոսել ենք, մուշը Անին մերն է, ու պարզվում է հիմա արդեն չեն ուզում հիշեն, որ Շուշին մերն է։ Բոլորը մոռացել են, որ Ադրբեջանը 100 տարվա ինչ-որ պատմություն ունի, որ մենք հին ազգ ենք, որ մենք միշտ այս հողի վրա ենք եղել, որ սովետի ինչ-որ քաղաքականությունից մենք գյուղեր ենք ունեցել, որոնք խառը բնակեցվել են ադրբեջանցիներով, հայերով, չգիտեմ, համենայն դեպս ես չեմ մոռացել, ես հիշում եմ, թե մենք այստեղից ադրբեջանցիներին ինչ խաղաղ ուղարկեցինք Ադրբեջան, իսկ այնտեղից մազապուր ծեղած, կոտորված, փախած ոնց դիմավորեցինք մեր հայերին։ Շատերը նաև հավաքված քաղաքացիները ասում են, որ Նիկոլ Փաշինյանը պարզապես թողի եւ անհաջում դեռանա հրաժարական տա գնա։ Դուք որպես քաղաքացի ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, ինչ խոսքով եք նրա հետ։ Ես ուղղակի ուզում եմ խնդրեմ, որ կանգ առնի։ Մեր հողերը մերն են, բոլորը, Տիգրանաշենն էլ, Սոսին էլ, Շուշին էլ, իմ տատիկի պապիկը Շուշիից է եղել, ես չեմ կարող ասել, որ
ինչ որ մոնղոլ թաթարների ու ինչ որ անհասկանալի ցեղերին է պատկանել։ Ես ուզում եմ, որ իսկապես իր մոտ չի ստացվում, պարզապես մենք տեսնում ենք, որ չի ստացվում, պետք է հեռանա, չգիտեմ, ճիշտ ձևով, առանց Հայաստանի այս քաղաք պիտի հեռանա, բայց ամեն մարդ պիտի պատժվի իր արած արարքի համար։